Սիրելի դաշնակիցներ, ժողովուրդ ջան, այսօր առաջին հանդիպումը ունեցել ենք Սպիտակում, կենտրոնում, որը կառուցվել է իմ նախագահության օրոք և մի հրապարակում, իմ մշակույթի տան դիմաց, որը ևս ամբողջությամբ կառուցվել է այն տարիներին։ Հետո հանդիպում ունեցանք Ստեփանավանում, մշակույթի տանը, որը երկրաշարժից հետո առաջին անգամ վերանորոգվեց հենց նույն տարիների ընթացքում, իմ նախագահության տարիների ընթացքում։ Այս ամբողջ ճանապարհը մինչև Տաշիր անցել ենք մի ճանապարհով, որը ցավոք ևս ասֆալտապատված է եղել այն տարիների ընթացքում։ Ես տեսնում եմ Մեծիկ Բեզոյանին այստեղ, չգիտեի, որ այստեղից ես, որ թվին է վերջին անգամ ասֆալտվել այս ճանապարհը, չես հիշում։ Ինձ ասացին, հուշեցին, որ 2003 թվականին։ Ես տեսնում եմ այստեղ հետարքիր շենքեր, ուղղակի ձեր բախտը բերել է, որ կան Կարապետյանների ընտանիքը։ Եվ այսպես ասենք, ձեր հույսը այս կառավարության հետ չի կապված։ Եթե սրանց հետ կապված լիներ, ապա ոչինչ չէր լինի, եղածներ երևի քանդված կլիներ։ Սիրելի ժողովուրդ, հիմա ընտրությունը արժանապատիվ խաղաղության և ծնգաչոք ապրելու շարունակության մեջ է։ Հիմա ընտրությունը ճգնաժամ ունենալն է, թե թռիչկաձև տնտեսական աճի ցանկությունն է։ Մենք գալիս ենք մեկ նպատակով, մենք գալիս ենք անել ամեն ինչ ձեր հոգսերը թեթևացնելու համար, ճանապարհները վերանորոգելու համար։ Դուք կտեսնեք, որ շատ արագ այս ճանապարհը այս վիճակում չի լինելու։ Ես չեմ ուզում այս իշխանություններից խոսալ, որովհետև սրանք պրծված են, էլ չկան, գոյություն չունեն։ Գիտեք, նապաստակին ուզում ես երկաթե մանդատուր, ուզում ես տիտանից մանդատուր, մեկա, նապաստակը մնում են նապաստակ։ Ամենից շատը կարելի է մի հատ լավ չախոբիլի սարքել նապաստակից, ուրիշ բանի պիտանի չի։ Եվ սիրելի ժողովուրդ, մենք գալիս ենք հանգստություն հաղորդելու համար մեր հասարակությանը։ Մենք մերժում ենք վենդետաներ, մենք ասում ենք այո արդարադատությանը, մենք մերժում ենք յուրաքանչյուր բաժանում սևերի, սպիտակների, հայաստանցիների, ղարաբաղցիների, հների, նորերի, մենք մերժում ենք այն ամենը, ինչ խանգարում է մեզ աշխատել, ստեղծել, արարել և զարգացնել մեր երկիրը, իսկ այդ ամենը անկասկած ուղակի խանգարում է։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որ ձեր մոտ գյուղացին այն հոգսերը չունենա, որոնք այսօր կաղնած են իրեն առջև։ Մենք պետք է վերակաղնենք գյուղնախարությունը, ունենալ պատասխանատու մարդ, որը կարող է կաղնել գյուղացու առջև, նայել գյուղացու աչքերին և ասել, այս ենք անելու այս ժամանակահատվածում և այս արդյունքն ենք դուք տեսնելու, այսօր այդ Պաշտոնյան չկա, այսօր այդ մարմինը չկա։ Եվ այսօր ոչ մեկը չի գիտի, թե ումից հարցնել, թե ինչու է գյուղատնտեսությունը Հայաստանում գահավիճում, ինչու ենք ամեն տարի կորուստներ ունենում և ինչու ամեն տարի գյուղատնտեսությունը մեր հնայի մեջ շատ ավելի փոքր տոկոս է սկսում կազմել, սա անթույլատրելի երևույթ է։ Գիտեմ, որ մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք անանձնապահությանը և ձեր տարածաշրջանը։ ձեր տարածաշրջանի գյուղատնտեսությունը հիմնականում անանձնապահությունն է, պետք է անենք ամեն ինչ, որ դուք իրացման խնդիր չունենանք, որ ողջամիտ գներ լինեն
եւ մթերման եւ խանութներով մենք պետք է ամեն ինչը այսպես ասենք թարազուի բերենք մի երկրում որը շոուլից ընկած է եւ ընկած է արդեն մի քանի տարի անընդ մեջ ուրեմն սիրելի ժողովուրդ այս ամենը մենք առաջարկում ենք ձեզ անել մեր թիմի հետ բայց անել միասին ոչ մի ղեկավար միայնակ չի կարող երկիրը բրկել այս իրավիճակից ինձ համար չափազանց դժվար որոշում էր հետ գալ քաղաքականություն չափազանց դժվար էր բայց մտածեցի որ եթե ոչ ես ապա ով եթե ոչ ես իմ փորձով եւ իմ անցալով ապա ով բայց կրկնում եմ իմ հույսս կապում եմ նաեւ ձեր հետ վստահեք մեզ քվարկեք մեզ համար քվարկեք Հայաստան դաշինքի համար չեք փոշմանելու շատ արագ բարբերաբար գալու ենք ձեր մոտ հաշվետու ենք լինելու ձեր առջև եւ դուք տեսնելու եք որ մենք գնում ենք դեպի ուժեղ Հայաստան ձեզ հետ միասին եւ ամեն ինչ լավ է լինելու շնորհակալություն ձեզ Հայաստան միասին Հայաստան Հայաստան Hayastan! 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 Hayastan!